Ես Նատալի Բաքարեջյանն եմ, հաճախում եմ Վերին Շենգավիթի անվան Սրբոց Առաքելոց եկեղեցու Կիրակնորիա դպրոցը։ Այսօր ես ձեզ կներկայացնեմ հրաժարում առաք, մի մաքսավոր երազ է տեսնում, թե ջրհորի շուրջ մարդկանց բազմություն է հավաքվել, իսկ քահանան խաղաղություն ասելով հոգեհանգստյան արարողություն է կատարում։ Այնտեղ մի մարդ ջրհորի մեջ կռիվ էր տալիս ջրի ալիքների հետ և օգնություն կանչում գոչելով, թե Տեր Աստված, օգնիր ինձ ազատվել այս տառապանքից։ Իսկ մաքսավորը մոտենում է քահանային և ասում. «Չեք տեսնում, այս մարդն օգնություն է կանչում, իսկ դուք նրան ննջեցյալների շարքին եք դասել և օգնելու փոխարեն հոգեհանգստյան արարողություն եք կատարում»։ Քահանան պատասխանեց. «Աստված մարդկանց օգնելու համար այս բազմությունն ուղարկեց և պարաններ տվեց, բայց ապարդյուն, եթե անգամ հրեշտակն էլ երկնքից իջնի, նրան ոչնչով չի կարող օգնել, քանի դեռ նա իր կրծքին պինդ-պինդ սեղմած պահել է ոսկեդրամներով լի պարկը, իսկ մյուս ձեռքով պարանից կարչել»։ Մաքսավորը նայում էր իրեն և տեսնում ջրի մեջ, թե ինչպես է մի ձեռքով պահել ոսկեդրամներով լի պարկը, իսկ մյուս ձեռքով պարանից կարչել։ Եթե ցանկանում ենք Աստծո հաղորդակցությունն ունենալ մեր հոգիներում, ապա պետք է կամք դրսևորենք հրաժարվելու գայթակղություններից և մեղքերից, որոնք շատ հաճախ մեզ ավելի արժեքավոր են թվում, քան դրանցից հրաժարվելն ու Աստծուն հետևելը։ Այդպես էլ Սատանան ստիպեց մարդուն Աստվածանալ, բայց…